Գյումրիում շատ սեփականատերեր այս օրերին հստակ պատկերացում չունեն, թե արտակարգ դրության ավարտից և կորոնավիրուսը հաղթահարելուց հետո ինչպես են վերաբացելու իրենց բիզնեսը։ Մի քանի սպասարկման օբյեկտների ֆինանսիստ հաշվապահ Էլիզա Գինեցյանը իր գործատուների մտահոգությունն է փոխանցում, ասելով, որ գործարարները հարկային արձակուրդի ակնկալիք ունեն իշխանությունից։ Ապրիլի 20-ին առաջին եռամսյակի շրջանառության հարկը վճարելու ժամանակն է։ Եթե օրինակ հարկային արձակուրդ լիներ, որ իրենք կարողանային հունվարից մինչև հունիս ամիսների համար հարկային պարտավորությունները չվճարեն և դա վճարեն արդեն տարվա մյուս կիսամյակում, դա բիզնեսի համար փոքր շատ է էլի օգնություն կլիներ։ Եվ քանի որ չեն աշխատել, բնականաբար արդեն եռամսյակային վճարումները իրենց համար դառնում են շատ մեծ խնդիր։ Շատերը հիասթափություն են ապրում նույնիսկ այս փուլում, ցանկանում են բիզնեսը փակել։ Գինեցյանի խոսքով կորոնավիրուսը հաղթահարելուց հետո գործարարներից 6 ամսից մինչև 1 տարի է պետք, որ վերադառնան մինչ վիրուսային ժամանակներին։ Անտոկոս վարկերի տրամադրումը աջակցություն է, բայց միևնույն է, այն վերադարձնելու խնդիր կունենան, նկատում է Գինեցյանը։ Վարկը ինքը միջոց է, խթանող միջոց է, բայց երբ որ տնտեսությունը չի աշխատում, այսինքն բիզնեսը չի աշխատում, այդ դեպքում երբ որ վարկ են տրամադրում, այդ բիզնեսը պիտի գումար գեներացնի, պիտի ակտիվ միջոց գեներացնի, որպեսզի կարողանա այնուհետև այդ վարկերը վճարել։ Արտուր Եղիազարյանի հրբընթանի թեյարանի դուրը 20 օր է փակ է։ Բացես միայն մեզ հետ հարցազրույցի համար։ 2 տարի առաջ Գյումրիում բիզնես սկսած գործարարը կարծում է, որպիսի կառավարության ծրագրերը երկարաժամկետ արդյունք ունենան, նախ պետք է ավելի մեծ օժանդակություն հատկացնեն փոքր բիզնեսին, նաև կարճաժամկետ ծրագրերի միջոցով։ Եղիազարյանը այս պահին հարկային ու մի շարք այլ պարտավորություններ ունի կատարելու, բայց հաշվին ընդամենը 80,000 դրամ կա։ Այդ շատ սիմվոլիկ գումար է տենց մնացել է, որը այսօր զանգ տվեցին, որ պետք է անվտանգության համակարգի գումարը մուծվի, այսինքն տեղ ինտերնետի գումար պտի մուծվի, ես պտի մուծվի, մի քանի էլի տենց է 80,000-ը շատ հանգիստ կվերջան։ Հարգայինի վճարելու գումարը չի մնա, հա։ Տեսնենք հիմա, էլ եմ ասում, մի քիչ սենց դիլեմայի առաջ են կայնած, հասկանալով, որ պետությունը մեր հարկերի կարիքը ունի, որպիսի կենսունակությունը պաշտպանի մեր երկրի անվտանգությունը, մյուս կողմից է տնտեսվարողը գումար չունի։ Եղիազարյանը որոշել է չօգտվել կառավարության տնտեսական աջակցության փաթեթից։ Ես ինքս պարտ չեմ վերցնելու պետությունից կամ բանկերից, փորձելու եմ ուրիշ տեղից հայթայթել այդ գումարը, որպեսզի դիմանանք։ Գործարարը նաև մոտավոր հաշվարկ ունի, թե որքան վնաս է կրել կորոնավիրուսի պատճառով։ Այս սեզոնի շրջանառությունը մոտ 5-6 միլիոնի խոսքի չափ կարող է լինել, որը Գյումրի համար նորմալ շրջանառություն է, այս փոքր ընկերության համար, բայց Երևանի, օրինակ Կասկադի համար կարծում եմ դա մի քիչ ծաղելի է։ Աշխատողների 70%-ին կրճատել է, վերջիններս իրենց սոցիալական աջակցության կառավարության ծրագրում գտել են, մնացած 30% աշխատակիցները մեկ այլ ծրագրի շահառու են, բայց դեռ հայտնի չէ, կփոխատուցվի նրանց պարապուրդը թե ոչ։ Չնայած դժվարություններին, գործարարը լավատես է, որ իրավիճակը կշտկվի, բիզնեսը փակել չի պատրաստվում, թե ինչ է պետք, որ այն չփակվի, ասաց։ Ֆինանսական միջոցներ, ֆինանսական վիճոցներ, այստեղ մի քանի բան կա, պետք է օպտիմալացում։ Եթե շարունակելու ենք աշխատել, վերաբացվելու ենք, բայց ծանր լինելու, պետք է դիմանալ, այստեղ պետք է օպտիմալացնել ծախսերը, սա մի բան, որ յուրաքանչյուր տնտեսվարող կարող է անել, և օպտիմալացնել դա աշխատողների քանակի կրճատում է, կոմունալների կրճատում, որը չգիտեմ հնարավոր է թե չէ, վարձի, այսինքն նվազեցնում է, և ֆինանսական ռեզերվ է պետք ունենալ, որպեսզի դիմանալ իրականում։